վերջին հանձնաժողովի անդամներին։ Կարեն, դե պարզ է, Մխիթարը չի կարող զեկուցող հանդեսանալ, Կարեն համբարձում են։ Ինչպես? Հենց բանան ենք կգա, պարոն Աղազարյան, անպայման, այսօր պետք է գար չստացվեց, պաստորեն, դատը հետաձգվեց մինչև 26, հույս ունենանք, որ ամսի 26-ից հետո կգա և կմիանա լիագումար նիստերին, ինչպես գիտեք, Արտուր Սարգսյանը արդեն մեզ միացել է։ Ինչև է, հարգելի գործընկերներ, անցնենք